Հայաստանն առանց պարտված առաջնորդի։ Այո։ Դուք ձեզ մոտ պահել եք այս բանակը, որ պլակատը, որ իրա գրել եք Հայաստանն առանց առաջնորդի, բայց պարտված առաջնորդը հենց նոր ազգային ժողովում հայտարարեց, որ ինքը չի պատրաստվում հրաժարական տալ։ Որտեղ ինքը ինքնասիրություն չունի, այդ դրամը ինքը հրաժարական չի տալ, դա ինքը ինքնասիրություն ունենալ, ինքը հրաժարական կտալ։ 4700 զոհ չենք ունենա։ Իսկ ինքը ինքնասիրություն չունենալով, ինչպես դուք եք ձևակերպում, պատրաստ է մեզ կառավարել։ Մենք կարո՞ւմ իրան նման կառավարի չունենամ։ Ավելի լավ կառավարի չունենամ, քան թե իրան նման կառավարի չունենամ։ Նա ասում է, որ ես մնալու եմ իշխանության եւ միակ կոնսենսուսը կլինի կոնսոլիդացիան, այսինքն անուղակիորեն կներեք, ակնարկում է, որ ինքը եւս իր ուժով պիտի տեղ գտնի հաջորդ ձևավորվող կառավարության մեջ։ Համաձայն։ Ժողովուրդը չեն թողա ինքը ղեկավարի։ Չորս ասում Նիկոլ Փաշինյանը, ասում է, եթե ժողովուրդը գա, ասի, որ չեն ուզում, որ ինքը վարչապետ լինի, ի՞նչ է, սա հայ ժողովուրդ չի։ Եթե սա հայ ժողովուրդ չի, դու էտա ինքը Ադրբեջանում ժողովուրդ գտնի ու իշխանությունը պահի իր ձեռքի տակ։ Վարչապետը ժամը մեկ սկանդալային հայտարարություն է անում։ Քիչ առաջ ամեն աղմկոտը Շուշիի մասին իր պատկերացումներն է։ Ինքը սրբություն չունի, դրա համար էլ անում է։ Եթե ինքը սրբություն ունենար, ինքը չէ։ Ձևով եկել է իշխանությանը, տենց էլ գնալու է։ Բայց ամեն դեպքում ձեր արձագանքը Շուշին տեսել եք, Շուշին իսկապես դժբախտ ու դժգույն քաղաք չի ինքը, Շուշին դժբախտ չի, չեմ եղել, բայց ինքը դժբախտ քաղաք չի Շուշին։ Մեր հաղթանակների սիմվոլին այդպես նկարագրեց եւ փորձեց արդարացնել Շուշին հանձնելու ակտ։ Որտեւ ինքը թուրք է, դրա համար թուրքը մենակ տես կարա ձևակերպետնի։ Ասում եմ անվտանգության խնդիրն եմ, չեք վախենում, որ մենք թուրք ենք ասում եւ այլն։ Չէ, չենք վախենում։ Հաշվի հարդար տեսնի։ Թող տեսնի, չենք վախենում։ Այսքան ժողովրդին պիտի հաշվի հարդար տեսնի։ Դուք հավատում եք, որ առաջիկայում ամեն դեպքում պաշտոնակություններ կլինեն ու նորից կփորձենք վերադասավորվել եւ ամրացնել մեր անվտանգությունը։ Ես հասկանում եմ դուք ինչ եք ասում։ Հիմա ինքը ամեն կերպ հետաթորը իր համար քաղցրություն է։ Ինքը հրաժարական չի տա, եթե ժողովուրդը չպահանջի։ Բայց տարօրինակ չի, որ ուժային կառույցները իրեն պահում են համենայն դեպս։ Նույն բունկերում ինքը, եթե հավատալ լինենք, որ բունկերով է թաքնվում, բունկերը ինքներդ է հասկանում, թե ում իշխանության տակ է։ Պիտի իշխանություն, այսինքն ոստիկանությունը ածնել լինի ժողովրդի կողքը, որպեսզի չգնա քաղաքացիականի։ Ինչ էսենց ասում։ Ինքը այսօր բացառում է բռնությունը, հավատո՞ւմ եք։ Իրանց կողմից հավատում ենք, որ բռնություն կլինի, բայց ժողովրդի կողմից չէ։ Շնորհակալություն։ Որտեղ խոհեմ կգտնվի։ Դուք չեք վախենում այդ ձերբակալություններից, որոնք պարբերաբար տեղի են ունենում բեմում կանգնող ելույթների հանդեպ։ Ոչ։ Եվ չեք կարծում, որ հաջորդը իշխանության հանդեպ գործողությունները, քաղաքացիների հանդեպ գործողությունները կլինեն։ Ոչ։ Չենք վախենում, թող վախենա Նիկոլ Փաշինյանը, որը պետական դավաճան է։ Բոլոր զոհված ազատամարտիկների մայրերը, հայրերը, մեր ամբողջ հայ ժողովուրդը պետք է դիմի դատախազություն եւ դատարաններ։ Նիկոլ Փաշինյանը նույն իրավունքներով քաղաքացի է, ոնց որ մենք բոլորս, բայց ի պաշտոն է ունեցել 1000 անգամ ավելի շատ պարտականություններ, որոնց համար պետք է պատասխան տա։ Ամեն մի զոհվածի համար պետք է առանձին բացվի Ուգալովնի գործ, դա հանցագործություն է, որտեղ են զոհվել, ում հրամանով եւ ով է հրահրում, որպիսի կազմեն կամավորական ջոկատներ, գնան դեպի մարդասպանների աղաց, միայն նրա համար, որ այդ մարդը ուներ անձնական վիրավորանք ուրիշ երկրի ղեկավարի կողմից։ Այդ երկրի ղեկավարը նույնպես հանցագործ է։ Մենք չենք ձգտել, որպեսի ունենանք ծովից ծով Հայաստան, ոնց որ դաշնակները, ոչ բարգավաճ Հայաստան, ոնց որ բարգավաճ Հայաստանը, մենք ձգտել ենք ունենանք օրենքի երկիր, որպեսի օրենքով մենք լինենք պաշտպանված, ինչպես նաև մեր երեխաները, մեր հանրապետության շահը, որը ըստ օրագրության խախտվել է սահմանադրությունից։ Մենք ունենք սահմանադրական խախտումներ, ոչ միայն սահմանադրական, այլև հազար-հազար կյանքեր են մահացել։
Դրա համար պետք է պատասխան տա։ Ինչպես, ոնց եք պատկերացնում, այսօր հայտարարեց, որ չի պատրաստվում զիջի։ Որպես քաղաքացի կանչվի պատասխանատվության իր կատարած գործողությունների ու հրամանների ու կոչերի համար։ Ըստ որի մարդիկ դարձել են անտուն, անտեր, ունեն բազմահազար զոհեր։ Նա պետք է պատասխան տա օրենքի առաջ։